Պարոն մայոր, ո՞րն է պարետի համարը, որի վրից պետքա զանգեմ։ Պասեք, հեսա կտրամադրեմ։ Տրամադրեք, սպասում եմ։ Պարետի մեզ գծի համարը մեր տասան էլ։ Հանք տրամադրեք, հետո 208 գրի։ 208-140։ Ու դու մի նկարին, դու իրավունք ունես։ Ես իրավունք ունեմ։ Դու իրավունք ունես ինձ առաջինը նկարել։ Իրավունք ունեմ ես։ Ձեր թույլ տված իրավախախտումը հիմա արձանագրվում է։ Շատ բարի։ Դուք չունեք տեղաշարժման թերթիկ, դրա համար կազմում եմ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Եղավ։ Մնացածի ձեր քննությունը։ Հարգելի ոստիկան, ձեզ տեղեկացնում եմ եւս մեկ անգամ, որ այգեգործական նպատակներով տեղափոխում եմ Արայի լեռան լանջի իմ սեփական այգի։ Ունեք տեղաշարժման թերթիկ։ Ես ձեզ տեղեկացնում եմ բանվորական շորերով եմ, տեղաշարժման թերթիկս գտնվեց այն մի շորից գրպանը, որը այս պահին բաց թողեցի։ Արձանագրությունը կազմված է, ստորագրում եք։ Ոչ, չեմ ստորագրում։ Ստորագրում եք։ Այո։